Ելեն, իմ կյանքում ավելի շատ անիմացիոն ֆիլմեր են եղել, որոնք ինձ խուզել են, քան թե իրական մարդկանցով ֆիլմերը։ Այ, օրինակ իմ կյանքում այդպես չի, որտեվ ես սիրում եմ էկրանից այն կողմ տեսնել իրական մարդկանց, ոչ թե պատկերների, ովքեր ինքնուրույն չեն կարողանում շարժվել։ Ո, շատ ուժեղ կարծիք ունես իրականում, ու հենց մի անգամից ուզում ես հարցը տամ մեր հյուրին, Զաքար Դեմիրճանին, նկարիչ, նկարազարդող, անիմատոր, Զաքար ողջույն, հարցը հետևյալն է, ո՞նց եք դուք անում անիմատորներով, որ անիմացիոն հերոսին տալիս եք այնքան կյանք, որ ինքը լինի համոզիչ, որ ինքը լինի ինքնուրույն, հուզող, բացի Ելենից։ Բացի ու նաև կպնի մարդկանց սրտերին։ Շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ հարցի համար։ Շատ լավ հարցեր ու իրականում հաճախ անիմացիոն կերպարը ավելի կենթանի է լինում իմ համար, քան իրական դերասանը։ Եվ դա գաղտնիքը երևի հենց նրա մեջ է, որ այդ կերպարի հետևում կանգնած են իրական մարդիկ, ովքեր ստեղծում են ու նույն ձև տանջվում ու մտածում են այդ կերպարի համար, և եթե դա է գաղտնիքը։ Ինչ է նշանակում անիմացիոն հերոս, իրան ոնց է ճիշտ ֆորմուլան ստեղծել անիմացիոն հերոսին, որ նկատի չունեմ, հա, մասսայական, որ ինքը մենակ դառնա ինչ-որ մարքեթինգային խաղալիք պոտենցիալ, հա, կամ մանկական օրագրերի վրա տպվի անընդհատ տետրերի, պայուսակների, այլ ինքը իրոք դառնա տենց մի քանի օր մտածենք իրա մասին։ Շատ դժվար է իրականում այդ գործընթացը կերպար ստեղծելու, և ինչ-որ պահից կերպարը արդեն դառնում է կայացած ֆիգուր ու կայացած բնավորությամբ, տեսքով, ու ինքը իր կյանքով է սկսում ապրել, ու շատ հաճախ որպես անիմատոր բախվում ես այդ խնդրի հետ, որ դու ուզում ես շարժել կերպարին ինչ-որ ձևը, որը դու ես մտածել, բայց ինքը կերպարը թերադրում է, որ չէ, ես այս կերպարն եմ, որը պետք է այս տեսակ շարժվի, կամ այս տեսակ քայլ անի, կամ այս տեսակ գործողություն անի։ Արվեստագետի, ստեղծագործողի մտքում գալիս է ինչ-որ պրոտոտիպ կերպարի, ինչ-որ գաղափար, որը սկզբից դու մտածում ես, երկար հետո էսկիզում ես, հետո այդտեղ շատ կարևոր է, որ նկարես այնպես, որ ինքը կարողանա շարժվել, ինչ-որ գործողություն անել, որովհետև շատ հաճախ մեր իրականության մեջ շատերը անվանում են կերպարի նկարիչ անիմացիայի համար, բայց այդ իրանց նկարած կերպարները ուղղակի ընդունակ չեն շարժվելու կամ անելու են գործողությունները, որը պետք է հենց կոնկրետ ֆիլմում։ Այդպիսի շատ լավ օրինակներ կան, օրինակ կան կերպարներ, ովքեր ուղղակի չունեն քիթ, որովհետև այդ ֆիլմում պետք չի, որ կերպարը քիթ ունենա, կամ կերպարը ունի 3 մատ, որովհետև այդ 3 մատով ինքը բոլոր գործողությունները կարող է արմարել, ինչ պետք է հենց կոնկրետ այդ ֆիլմի համար։ Իսկ ոնց է քո մոտ կատարվում աշխատանքը, սկզբից կերպարն ես մտածում, գլխիդ մեջ կերպարն է, կերպարի տեսքն է, թե սյուժեն ես մտածում, նոր ես ստեղծում։ Դե իհարկե սկզբից սյուժեն է, ու շատ կարևոր է, թե ինչ աշխարհ ես դու հորինում կամ ինչ աշխարհ ես վերցնում իրական կյանքից, հետո եւս սկսում ես կերպարին գծել, ու սկզբից շատ քիչ պատկերացում ունես այդ կերպարը, ոնց որ ծանոթանաս իրական մարդու հետ, դու սկզբից ուղղակի թեթև վիզուալ ես պատկերացնում իրեն, թեթև բնավորության գծեր, տարիք, հա, ինչ-որ տեսք, եւ սկսում ես էսկիզել, այնտեղ իհարկե ներգրավում ես տարբեր մարդկանց, ովքեր քեզ օգնում են այդ հարցում, նկարիչներ, սցենարիստներ, եւ ինչ որ պահի կերպարը արդեն ոնց որ ինքն է սկսում քեզ պատմել իր մասին ավելի շատ, ու այդ կապը ստեղծվում է որպես ռեժիսոր ու ես անիմատոր եւ կերպարների հետ։ Մի հատ թեմա կա, ինչ վերաբերում է մուլտիկ եզրույթին, եւ գիտեմ լիքը, չնայած լիքը չեն այդ մարդիկ, հատուկ ենք են հայ անվանի անիմատորները ժամանակակից, իրանք միշտ պայքարում են այդ եզրույթի դեմ, սովետից մնացած մուլտիկ, որ ինքը շարժապատկեր երեխաների համար։ Այն դեպքում, երբ որ չէ, անիմացիոն ֆիլմ ու հերիք չի միատել, այդ անիմացիոն ֆիլմերը հաճախ ստեղծում են նաև մեծահասակների համար, որտեղ բացում են շատ ծանր թեմաներ, հոգեբանորեն ու անգամ ֆիզիկական բռնություն եւ այլն եւ այլն։ Ոնց ես ուզում, ոնց կբացատրեիր, թե ինչի չասել մուլտիկ, արդյոք այդ ձեր գործը փոքրացնում է ինչ-որ չափով։ Կամ արդյոք դու դեմ ես ասել մուլտիկ, կարող է ինքը ընդհանրապես լավ է դուք անիմացիոն ֆիլմ։ Երևի սխալ մարդու եք հարց տալիս, որովհետև ես ամեն ինչին ասում եմ ֆիլմ,
Եթե լին ֆերությունն է երևի, լինի դա լավ նկարած գովազդ, թե երաշտական հոլովակ, ես եթե ինքը ինչ-որ մակարդակի արվեստի, ես իրան ֆիլմ եմ անվանում։ Դրա համար ես ընդհանրապես դեմ եմ, իհարկե, շատ քիչ մարդիկ եմ ունեցած, ովքեր մուլտիկ են ասում ու մտածում են, որ անիմացիոն ֆիլմերը դրանք երեխաների համար են ու պետք է մենակ երեխաներին ուրախացնելու համար լինեն, այդ կարծրատիպը ոնց որ թե դուրս է գալիս մեր հասարակության միջից, բայց ստեղ մի բան կա, որ ես հիշեցի քո հարցից, ես աշխատել եմ շատ վաղուց Ռոբերտ Սահակյան ստուդիոյում և ընտեղ կար մի արտահայտություն, մուլտիպլիկատոր, որը շատ տեղին ու բովանդակային բառ է, դու մուլտիպլիկատոր ես։ Իսկ հիմա հաճախ մեր ստերունդում տեսնում ենք մարդկանց, ովքեր իրենց անվանում են անիմատորներ, և հաճախ այդ երկու եզրույթը մուլտիպլիկատոր և անիմատոր խառնում են իրար, և ալգորիթմով շարժել A-ից B-կետ ինչ-որ մի հատ շրջան, դա չի նշանակում լինել մուլտիպլիկատոր, անիմատոր, իրական բառի իմաստով։ Այդ motion design-ի… Հա, բայց շատ հաճախ մենք տեսնում ենք հիմա Երևանում անիմացիոն դպրոցներ, որոնք տալիս են դիպլոմներ, իրանք սովորացնում են անիմացիա, բայց իմ ուղեղում տպված է արդեն այդ մուլտիպլիկատոր գաղափարը, որ շատ քչերն են Հայաստանում կամ Երևանում մուլտիպլիկատորներ իրական։ Դրա համար ես հեչ դեմ չեմ մուլտիպլիկատոր բառին, բայց դեմ եմ անվանել անիմացիոն ֆիլմերը իհարկե մուլտիկ։ Մենք բոլորս գիտենք, որ հիմա մեծ արագությամբ զարգանում է արհեստական բանականությունը, AI-ը, ու գիտենք նաև, որ խփել է բոլորիս գործերին։ Հիմնականում հատկապես այն մարդկանց, ովքեր ստեղծում են բովանդակություն և արվեստի գործ։ Ինչպես է արդարացել դա քո վրա ու առհասարակ անիմատորների գործին ոնց է խփել։ Գիտեք, շատերից եմ լսում այդ կարծիքը, որ ինքը խփում է գործին։ Ինքը եթե խփում է ինչ-որ մեկի գործին, ուրեմն այդ շատ վատ է առաջնյարդին աշխատողի համար, այսինքն եթե դու թույլ ես տալիս քո գործը, որպեսզի ռոբոտը քեզ փոխարինի, մի բան այն չի քո մոտ ուրեմն։ Որովհետև ես շատ ուրախ եմ AI-ի զարգացման համար, ես ընդունում եմ, որ դա գործիք է, որը պետք է ճիշտ օգտագործվի, և միանշանակ ընդունում եմ, որ մարդու ստեղծագործ մտքին ինքը չի կարող փոխարինել։ Միանշանակ ես էլ եմ տենց մտածում, բայց դու չունես վախ, որ տարիներ հետո արդեն լրիվ կկարողանա փոխարինել։ Գիտեք, այդ վախը շատ հետաքրքիր գաղափար է, հենց վախն է ստիպում, երևի գիտության զարգացման վախն է ստիպում մարդուն ավելի առաջ տանել իր միտքը։ Ես մի անգամ նմանացեցի AI-ի զարգացումը ճանապարհորդներին, հա, նավերով, ովքեր գնում էին չիմացած ծովերով և չիմացած մայրցամաքներ բացահայտելու։ Կարծում եմ իրանք էին շատ վախում, բայց հենց այդ է, որ զարգացնում է աշխարը։ Ճիշտ եմ հասկանում, որ դա քեզ ավելի շատ մոտիվացիա է ու շարժիչ ուժ, որ դու ավելի շատ աշխատես քո վրա։ Միանշանակ այդ մոտիվացիա է, բայց մեկ-մեկ իհարկե որպես անիմատոր դու ուղղակի ատում ես քեզ որպես անիմատոր, որովհետև նստած անում ես ինչ-որ ռոբոտի աշխատանք, օրերով, գիշերներով, ժամերով, և պատկերացնում ես, որ AI-ը դա ասենք անում է մի րոպեում։ Ճիշտ է։ Այդտեղ կա իհարկե այդ վատ զգացողությունը, բայց նաև ինչ-որ տեղ վստահ ես, որ դու մարդ ես, որի նման նաև ստեղծել է AI-ը, այսինքն դնելով այդ մարդու ֆակտորը ամեն մի կադրի մեջ, հուսով ես, որ կստանաս ինչ-որ մի բան, որը իրականում արժեք ունի, և այդ ներքին շարժիչն է, որ քեզ մղում է նորից նստել կադրային անիմացիա անել, ոնց որ անում էին 20-րդ դարում։ Միանշանակ, իսկ դու որտեղից ես սովորել անիմացիա, սկսենք այդտեղից, խոսենք դրա մասին։ Անիմացիա ես սովորել եմ ստեղից ընդեղից, որովհետև մեր սերունդը ցավոք ծրտի չուներ այդ հնարավորությունները, որ կարող էր բերնել օնլայն կուրսեր կամ գնալ ինչ-որ մասնավոր դպրոցներ կամ գնալ նույնիսկ արտասահման սովորելու։ Ես առաջին անգամ անիմացիայի հետ շփվել եմ 2009 թվականին, երբ ուղղակի թերթում մեր բարեկամը կարդաց հայտարարություն ռեանիմանյա փառատոնի մասին ու զանգարեց ինձ։ Ժամանակ իհարկե չկար տենց լայն social media, որ կարողանանք իրազեկվել։ Եվ առաջին քայլերը սա եղել են հենց ռեանիմանյայում և ինտերնյուզում, որտեղ մենք կոչվում է դիզայնի կուրսեր, բայց պատրաստում ենք փոքրիկ անիմացիոն հոլովակներ այն ժամանակ եթերի համար,
Դրանից հետո ես արդեն ուսանող ժամանակ սովորեցի Մարսելում, Մարսելի գեղարվեստի դպրոցում, որտեղ կար դասընթացներ անիմացիայի, իհարկե ավելի արվեստի ուղղությամբ էր ինքը, ու կոչվում էր հիպերմեդիա, ոչ թե հենց անիմացիա, այնտեղ արդեն փորձեցի էլի ինքնուսի պես, բայց ավելի խորանալ անիմացիայի մեջ, հետ գալուն պես աշխատեցի արդեն Ռոբերտ Սահակյան ստուդիայում, որտեղ ինձ թվում է այդտեղ ես հենց մուլտիպլիկացիա սովորեցի, որ մի քիչ առաջ խոսում էինք. Եվ այդպես շարունակ, հետո տարիներ աշխատել եմ նաև խաղերի անիմացիայում, աշխատել եմ գովազդներ, անիմացիոն գովազդներ եմ արել, բան, եւ 3 տարի առաջ էր, որ արդեն ոնց որ ռիսկ արեցի, սկսեմ իմ հեղինակային ֆիլմի նախագիծը, որը հիմա post-production-ի հետ արդեն փուլում է գտնվում։ Այսինքն դու նկարում ես քո հեղինակային ֆիլմերը, թե քեզ պատվիրում են, ինչ նկարես, ո՞նց է այդ process-ը կատարվում այդ պահը, կասես։ Դե շատ արել եմ պատվերներ տարբեր։ Դու իհարկե այդտեղ նույն ներդում ես քո միտքը, քո ցանկությունները, բայց արդեն 3 տարի է ես աշխատում հեղինակային կարճամետրաժ առաջին դեբյուտային ֆիլմի վրա, որը տեսնենք ինչ ընթացք ունենա։ Իսկ ինչքան կարաս սպոյլես սպասվող ֆիլմի մասին, ինչ է ինքը, ինչ է պատմելու մեզ։ Ինքը ֆսիխոդելիկ դրամա է, որի հիմքում ընկած է ներկայ ժամանակի երևույթները, որը մենք ցավոք սա տեսնում ենք աշխարհի բոլոր անկյուններում, ռազմական բախումները եւ պատերազմները, բայց ֆիլմում չկա պատերազմ, ինքը ավելի մարդու ներքին աշխարհի եւ հոգեկան այդ բախումների մասին է, ու գիտեք, մենք արդեն այնքան ենք սովորել այդ տեսակնորություններին, որ մենք ուղղակի ամեն օր news feed-ում կարդում ենք, թե ինչքան մարդ զոհվեց այս անկյունում կամ այնտեղ կամ այստեղ։ Շատ սովորական բան է համար դարձել, եւ դա նորմալ է, որովհետեւ մարդը արդեն ուղղակի բլոկ է անում, որպեսզի կարողանա շարունակել իր գործով զբաղվել։ Բայց ես փորձելու եմ ներկայացնել կոնկրետ մարդու եւ ցույց տալ ու հետ բերել մարդու գիտակցությունը այնտեղ, որ սրանք ուղղակի թվեր չեն, սրանք իրական մարդիկ են, ովքեր ապրում են ու ինչից են իրանք զրկվում կամ ինչից ենք մենք զրկվում, երբ որ ուղարկում ենք 18 տարեկան տղային ռազմաճակատ։ Ֆիլմ արտադրողներին հաճախ կամ ցանկացած սյուժե պատմություն ստեղծող մարդկանց միշտ հարց են տալիս. Այս կերպարը ձեր կյանքի հիման վրա է, հա, իմ համար է դա տափակ հնչում, որովհետև հա ցանկացած կերպարի մեջ մենք կանք։ Դու սրան համար ինչ պատասխան ունես ու որց ես գտնում քո համոզմունքներն ու ուրիշ գաղափարները համատեղելու եզրերը։ Դե միաշնակ այդ բանը կա, որովհետև ցանկացած սյուժե սցենար, որ ստեղծվում է, ինքը ստեղծում է քո քեզ հուզող, քեզ շրջապատող առարկաների, երևույթների հիման վրա։ Ու այո, եթե մենք բոլորս տեսանք, թե ինչ կատարվեց Հայաստանում վերջին մի քանի տարիների ընթացքում, եւ միանշանակ պատասխանը այո, դա հենց ուղիղ կապ ունի մեր հասարակության, մեր երկրի, մեր, բայց նաեւ այդ թեման այնպեսին է, որ ինքը բացարձակ կարևոր չի, թե որտեղ ես դու ապրում, ինչ ազգ ես եւ ինչ դրդապատճառներ ունես, ինքը համամարտկային թեմա է, որը պետք է բարձրաձայնվի։ Ես գիտեմ, որ անիմացիան շատ ժամանակատար աշխատանք է, բայց պատկերացում չունեմ, օրինակ 2 րոպեանոց ռոլիկը ստեղծելու համար ինչքան ժամանակ է քեզնից պահանջվում, կամ չգիտեմ, օրինակ 20 րոպե, այդպես կարաս բացատրես։ Դա շատ կախված է տեխնիկայից, անիմացիոն, թե ինչ տեխնիկա ես անում, որովհետեւ կարող ես անել դասական անիմացիա, կարող ես անել համակարգչային twin animation, 3D animation, դա շատ ինդիվիդուալ է եւ կախված է նախագծից։ Կոնկրետ ին ֆիլմի վրա ես հասել եմ նրան, որ 3 շաբաթում անում եմ 10 վայրկյան անիմացիա։ Հասկացա։ Իսկ քո ֆիլմի պրեմիերան երբ ես նախատեսում։ Ցավոք սրտի հիմա վաղ է այդ մասին խոսելը, բայց կարծում եմ, որ մի քանի ամսից կունենանք փակ դիտում Երևանում, որից հետո կփորձենք դիմել փառատոնների։ Ես կարծում եմ, որ միջազգային փառատոնները, անիմացիոն փառատոնները իրանք են հարթակն են, որտեղ պետք է բարձրացնվի այս տեսակնդիրները։ Փառատոնային հանրությունը ունի այդ գիտակցությունը, պատրաստ է դիտել
տեսակ խնդիրներով ֆիլմել։ Քանի փառատոններից խոսացիր, ես ուզում եմ մի հատ sense ուղերձում կոչ բոլորիս, որ գնանք ֆիլմերը նաև սպառենք, սպառենք չէ, վայելենք, նայենք փառատոններին, որտեվ լիքը ստեղծագործողներ, հատկապես հայաստանցի ստեղծում են տարբեր ֆիլմեր, հա, ու իրանք, ասենք, դու մի հնարավորություն ունես այդ տեսնելու, ինչ որ էկրանին, կլինի Հայաստանում, կլինի դրսում, ու հատկապես ավելի շատ երևի դրսում կան Հայաստանում։ Համել է մշակույթը շատ սիրում է։ Հա, գրում ես փառատոն, նայում ես ֆիլմ, ու ինքը չի դուրս գալիս նրա համար, որ դու տոմ ստաս, ցանկացած պահի գնաս կինոթատրոնում նայես, ու այդ սխի արտնացավ, որովհետև սենց ուզում էի ասել, բայց ինչի փակ, հետո հասկացա, որ դե փառատոն կլինի, կհարմարացնեն, կգնանք, բայց կուզեիր ամեն դեպքում, որ այս ամեն ինչը փառատոններից նաև դուրս գար մասսայական, այսինքն, չգիտեմ, կազմակերպվեր օրեր, որ մարդիկ գնան փառատոնից դուրս, նայեն, վճարեն այդ ֆիլմի համար, ոնց որ կվճարեին այն ժամանցային ֆիլմերի համար։ Միանշանակ ինքը դուրս գալու է փառատոնային հարթակից, այդ ուղղակի ժամանակի հարց է։ Վճարելու մասին բացարձակ չեմ մտածել ու չեմ էլ մտածում, ես կուզեի, որ անվճար լիներ, որովհետև վճարել հետո այդ վճարը ուր գնա կամ ինչ անես, այդ հարցը կա, ինձ դա բացարձակ չի հետ, կամ ասի տաղելի թվա, բայց դա բացարձակ ինձ չի հետաքրում, ինձ հետաքրա ինչքան հնարաշատ մարդ դիտի ու փորձ, եթե ստացվել է իմ մոտ, փորձի ինչ-որ բան քաղել ֆիլմից, թե չէ իմաց չեմ տեսնում էլի, որ կարճամետրաժ ֆիլմի համար ինչ-որ մարդիկ գումար վճարեն։ Կարող է ինչ-որ բաժանորդագրվել 10 վայրկյան 3 շաբաթ այդքան ասում են։ Դե հա, աշխատանքն է ամեն դեպքում։ Դե չէ, երբեք չեմ մտածում։ Չէ, իրականում ստեղ իմաստը այն չէր, որ հասույթ գոյանա, այլ ուղղակի քանի որ վճարում ֆիլմ ենք նայում, այդ մշակույթը արդեն կա մեզ մոտ, հա, ամբողջ աշխարհում ընդհանրապես, սովոր ենք գնան կինոթատրոն, ինչ-որ ֆիլմի համար նայենք, իսկ սենց ավելի լավ հեղինակային արտ ֆիլմերը դասակ ոնց որ ստվերում մնան Հայաստանում։ Չեմ կարծում ստվերում են, ում հետաքրում է, իրանք գտնում են այդ փառատոնները, գտնում են այդ տարեկ ուրեմն, որ հասցնում են։ Հա, նայում են։ Հա, Զաքի ջան, խոսենք նաև քո production-ից։ Զաք production։ No, Զաք ջան, խոսենք։ Իսկ ինչ production-ը, մենակից։ Հələ հիշեցու ինչ էր անունը։ Իրականում անունը կասեմ հեսա մի քանի վայրկյան հետո, բայց հեչ կարևոր չի, իրականում production-ը ինչ անուն ունի, որովհետև Հայաստանում շատ կարևոր հարց է, Հայաստանում ավելի մտածում եմ, թե լուրջ production-ի լուրջ անունը արդեն ստիպում է, որ ինքը դառնա լուրջ production, թե բացարձակ կարևոր չի։ Տեսնում ես էլի, որ օրինակ նայում ենք Սինանդոյով հայկական production-ի ցանկը, ինչքան հնարավոր է բարդացրած եւ լրջացրած անուններ են։ Մեր production-ը բազմակտոց production է։ Ու բոլորի մոտ ցիծաղ առաջացնում, ու ինքը շատ պայմանական, որ հարցը ինչի՞ բազմակտոց, իսկ ինչի՞ չէ, ինչ տարբերություն էլի։ Կարևորը որ production-ը աշխատի, կարևորը որ ստրատեգիան ունես, թե ինքը ինչ է անում առաջի հերթին, ինչի համար է անում եւ ո՞նց է դա կազմակերպում, այսինքն ինչ ֆիլմեր ես դու մեջը անելու հետո կամ ո՞նց ես դրան ռեալիզացնելու, թե չէ, բազմակատուց թե ոզնի, սկյուրիկ, ընդհանրապես կապ չունի, չնայած որ բազմակատուցի հա։ Դե լավ, ինչ հա անում։ Բազմակատուցը շատ հետաքրքիր կենդանի է, որին ես շատ սիրում եմ, ինքը շատ հազվագյուտ, իհարկե մենք գիտենք, ու ինքը ունիկալ կենդանի է, որ ապրում ամենակ Ավստրալիայում, ինքը ունի թունավոր եղունգներ, ինքը ձու է ածում և տալիս է իր ծակուկին կաթ։ Այսինքն ինքը ինչ որ արանքում է, մուտանտ չի, ինքը արանքային կենդանի է, սողունների, թռչունների եւ կաթնասունների միջև։ Հիմա ո՞ն է ավելի լավ, արանքային թե մուտանտը։ Դե մուտանտ չի կարելի անվանել, այնտեղպես ինքը ուղղակի հրաշալի կենդանի է դից։ Եվ նաև կապը ավստրալիայի հետ, որ ես արդեն 3 տարուց ավելի աշխատում եմ ավստրալական խաղերի ստեղծման մի կազմակերպությունում, մի ընկերությունում, ու չգիտեմ ինչ որ կապ եմ տեսնում ավստրալացիների հետ։ Հասկացում։ Իսկ production-ը ինչ անում։ Production-ը զբաղվում է կարճամետրաժ, դեռ կարճամետրաժ անիմացիոն ֆիլմերով, չնայած մենք արդեն ունենք production-ում խաղարկային կարճամետրաժ ֆիլմ, ու իմ առաջի փորձն էր ընդգրկվել խաղարկային ֆիլմում, մինչև այդ ամեն ինչ անիմացիոն էր, եւ ես չէի պատկերացնում, որ այդքան հետաքրքիր է աշխատել մարդկանց հետ, շատ շատ մեծ տարբերություն կա անիմացիան, դու անում ես մի քանի հոգով տարբեր համակարգիչների վրա, իրար հետ կարող եք նույնիսկ չտեսնել իրար, իսկ
Elena շատ ավելի լավ կիմանա իհարկե, որ ֆիլմում հակառակ անընդհատ դու գործում ես մարդկային ֆակտորի հետ, որը շատ է հետաքրքրացնում պրոցեսը, բայց նաև շատ է բարդացնում պրոցեսը, հաճախ ուզում ես ուղղակի նկարահանման տեղից գնալ տուն ու շարունակել նույն բանը նկարել անիմացիայով, այլ ոչ թե շփվել այդքան մարդու հետ։ Հաճիշտ է, էներգիա շատ է տանում իրականում, նա շատ ժամանակատար է, շատ աշխատատար է, բայց ֆիլմը ինձ թվում է մի քիչ ավելի նյարդայնացնող բան է։ Դե նյարդայնացնում է, հենց հետաքրքրությունը էլ կայ, անիմացիան շատ պակասում է, դա, բայց ինչի՞ չէ, այդտեղ հաճախ իհարկե ահավոր տարբեր բաներ են անիմացիոն ֆիլմ, թե խաղարկային ֆիլմ, իրանք հակառակ բևեռ, հաճախ հակառակ բևեռներ են, բայց այնքան են հաճախ նույնանում, նաև որ ուղղակի ձևի տարբերությունն է դառնում։ Ինչ ծավալների մասին է խոսքը, երբ որ ասում ենք Հայաստանում անիմացիոն արտադրություն, production։ Ինչ փուլ, ոչ թե փուլ, այլ ինչ կարգավիճակ ունի Հայաստանը ընդհանուր վերցրած, թեև հասկանում եմ, որ մասնավորը ամեն մեկը իր ուժերով, ամեն մեկը իր իմացածով ու տաղանդով, բայց այնուամենայնիվ մենք ունենք ինչ-որ այլ բաների կարիք։ Ինչքան էլ որ մասնավորը, մենք իհարկե ունենք պետական ֆինանսավորում անիմացիոն կարճամետրաժ և լիամետրաժ ֆիլմերի համար, Հայազգային կինոկենտրոնը ամեն տարի երկու մրցույթ է հայտարարում, որտեղ հաղթում են ֆիլմեր։ Մենք ունենք կարիք Հայաստանում կրթության, անիմացիոն կրթության կարիք, համակարգային կրթության, կարելի է դառնալ պետական կրթության կարիք, որը, գիտեք, մեր սերունդները իրենք շատ են սիրում անիմացիա և շատ են զբաղվում անիմացիայով, նոր սերունդը ինքը ունի քաղց զբաղվելու անիմացիոն արվեստով, բայց ցավոք սրտի մենք դեռ նոր ունենք ծաղիկները, հա, կրթության, պետական կրթության անիմացիայի, եւ ոչ պտուղները, բայց ամեն ինչ գնում է դրան, ու մենք գիտեք, որ ես դասավանդում եմ Գավեստի ակադեմիայում, մենք արդեն իսկ այս տարի մցրեցինք անիմացիոն դասընթացներ մեր բաժնում, որը որ ինձնից անսպասելի միանգամից տվեց իր արդյունքները, եւ հուսով ենք, որ մենք մի քանի տարի հետո կունենանք նաեւ Բակալավրի աստիճան անիմացիա-անիմատոր, անիմացիոն արվեստի, որը իմ կարծիքով շատ է պակասում, որովհետև այն ինչ որ մենք բուհում ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ գրաֆիկայի բաժնի շրջանավարտները կամ գեղանկարի բաժնի շրջանավարտները կամ դիզայնի թեկուս բաժնի շրջանավարտները շատ հաճախ աշխատում են անիմացիոն սֆերայում ավարտելուց հետո, մի փոքրիկ վերապատրաստում անցնելուց հետո, ու ցանկությունը այնքան մեծ է ուսանողների կողմից անիմացիա սովորելու, որ դու ուղղակի չես հասցնում առաջադրանք տալ, իրանք արդեն 2-3 առաջադրանք են անում։ Էտա միակ բացը իմ կարծիքով հիմա, որովհետև մենք ունենք Հայաստանում միջազգային փառատոն, մենք ունենք բազմաթիվ ստուդիաներ եւ production-ներ անիմացիոն, մենք ունենք հրաշալի անիմատորներ մեծ սերունդի եւ ներկա սերունդի, բայց մենք չունենք կրթություն պետական մակարդակով անիմացիոն։ Կա անիմացիոն անիմատորների համայնք, որպես այդպեսին, որ հաճախ աշխփվում ու արդյոք այդտեղ լինում են բախումներ այդ կասած սերունդների միջև, արդյոք մեծ սերունդը բանը աջակցողը, ընդունողը, թե թելադրումը, թե ընդհանրապես չի խառնվում։ Համայնք գոյություն ունի եւ իրենք կամ մենք այնքան քիչ ենք, որ բացի իրար աջակցելուց, օգնելուց ու սիրելուց ուրիշ բան չես էլ կարող անել ու չես էլ ուզում անել, ու մեծ սերունդը միանշանակ աջակցում է եւ հասկանում է, ասենք ուղղակի անիմացիան այն ոլորտն է, որ եթե մի քանի տարի տարբերությամբ արդեն մեծ տեխնիկական տարբերություն է տալիս, թե ծրագրերի, թե չգիտեմ, մտածելակերպի նույնիսկ առումով, բայց այդ ասում այնքան քիչ են, որ անալիզ չեն կարող անել դրանք մեծ սերունդը ինչպես է գործում, էլի։ Ինձ հետաքրքիր է երաժշտության հետ ոնց ես աշխատում, այսինքն ստեղծվում է անիմացիան, ստեղծվում է ֆիլմը ու հետո նոր ես ընտրում երաժշտություն, թե երաժշտությունը մտքիդ լինում է արդեն ստեղծման ընթացքում, ոնց ես ընտրում երաժշտությունը քո ֆիլմի համար։
Շատ լավ հարցեր, մտքին իրաշտություն չի լինում ֆիլմի հետ կապված, այնտեղ անիմատորի մտքին մենակ շարժերն ա կերպարները։ Ինչ որ պահի դու գտնում ես ճիշտ մարդու, որ կստեղծի իրաշտություն քո համար, և փորձում ես իր հետ աշխատել, խոսել, շփվել, և կոմպոզիտորը գրում է ինչ-որ բան, բայց դա չի լինում ֆիլմի վերջում, այսինքն ես չի, որ ավարտեցի ֆիլմը, տվեցին ինքը գրեց ինչ-որ բան, անիմացիայի հարմարացնելով, զուգահեռ աշխատում եք, ինչ-որ պահից զուգահեռ, որպեսզի հենց թիրախային հասնենք այն կետին, որը որ պետք էր։ Որտեվ երաժշտությունը իմ համար ֆիլմերում շատ կարևոր է, ասեն համու հոտ էլի տալիս, ու շատ-շատ կարևոր է, բայց այդտեղ օրինակ եթե դու շփվես անիմատորների, անիմացիոն ռեժիսորների հետ, ուրեմն մենք անիմացիան նայում ենք առանց երաժշտության եւ ձայնի, հաճախ մենք անջատում ենք երաժշտությունն ու ձայնը ու նայում ենք, որ ստանանք մաքսիմալ էֆեկտը միայն վիզուալով, հետո նոր գումարենք համնու հոտը երաժշտությունով, որովհետև շատ հաճախ երաժշտությունը այնքան է օգնում դինամիկային, այնքան է օգնում այդ պահի մթնոլորտին, որ ինքը հանգցնում է անիմացիայի ճշմարտությունը ու ճշգրտությունը, եւ դու հաճախ փորձում ես առանց երաժշտության ստանալ այդ ամեն ինչը, նոր մի հատ էլ հավելյալ գումարել երաժշտությունը։ Լրիվ հասկացա, երբեմն այսինքն լինում է, երբ կարա խանգարի երաժշտությունը, երբ որ դու անիմացիային… Չէ, ոչ թե խանգարի, այլ հակառակը, երաժշտությունը այնքան էմոցիոնալ ճիշտ տեղն է դնում, որ արդեն վիզուալը դառնում է մեկ, թե ինչ ճշտությամբ արված կլինի անիմացիան եւ ինչ վարկյանի ճշտությամբ, ասենք, արված է այդտեղ անիմացիոն մոնտաժը։ Դրա համար դու փորձում ես առանց ռեալության ստանալ այդ տրամադրությունը, կլինի դա տխրություն թե ուրախություն, հետո նոր գումարում ես ռեալությունը։ Ձայնին գալով, ռեալություն, ձայն, կերպարները խոսում են, կերպարները ունենում են ձայն, ինչի է ինչ-որ կերպարի ձայնը սենց, ինչ-որ կերպարինը նենց, էլի էդի անիմատորի կամ ում խնդիրն է դա լուծել։ Դե production-ի խնդիրն է, նա ասել է պատասխանատու գերարտական ղեկավարի խնդիրն է եւ կերպարի խնդիրն է։ Եթե քո կերպարը բարին ապաստակա, ինքը պարզա գալի ձայնով չի խոսում։ Ինչպես պետք է գտնել բարին ապաստակի ձայնով դերասանը։ Դերասանը կխոսա բարին ապաստակի։ Դերակը։ Արդ բաթանտրելու համար, բայց էտա հիմնականում։ Ես շատ մեծ սիրով սպասում եմ քո ֆիլմին, շատ ուզում եմ նայել, ու այդ կարծիքը ու այդ կարծրատիպը, այսպես ասած, իմ մեջից կոտրվի, որ իրական դեմքերը, իրական հույզերը ու այդ տեսնելը իրական մարդկանց կողմից ավելի է, եւ ոնց որ իմ սրտին կպնում, քան օրինակ այն պատկերները, որոնց դու ես շարժ հաղորդում։ Ուզում եմ ընդհանրապես կոտրի քո ֆիլմի հետ կարծրատիպը։ Ես համոզված եմ, որ հա, այդպեսի բան գոյություն չունի եւ ամեն ինչ կանենք, որպեսզի հենց քեզ ապացուցենք։ Բանը վերջում ցիտրերում գրվելու է հատուկ։ Հատուկ ելեն Գևորգյան։ Այո, որպեսզի նա հուզվի, որպեսզի կոտրինա։ Մի հատ նորից ենք ցույց տալիս, չէ՞։ Արանձին։